Ինչպես նշեցի իմ խոսքում, Հայաստանի Հանրապետության պատմության մեջ երբևէ որևէ ֆրակցիայի ղեկավար ընդդիմադիր խմբակցության չի զրկվել իր մանդատից իշխանության կողմից այս հիմքով։ Ես արդեն իմ խոսքում նշեցի, որ այս հիմքը հակասահմանադրական է, հակաօրինական է, այս որոշումը ճանաչում ենք առողջինչ եւ դիմելու ենք։ Բայց ինչու եք դուք դիմել, ինչու հենց ես։ Ինչպես տեսնում եք, ես պարոն Ավինյանի ամենամեծ ընդդիմախոսներից մեկն եմ, եւ նրանից հետո, երբ որ մեր ֆրակցիայի լույս ղեկավարին հանեցին, պաստորեն հիմա դառնում են իմ նկատմամբ սա քաղաքական հաշվեհարդար է։ Իսկ միայն Ավինյանի որոշումը, ես ավելի վերևներից է որոշում կայացած։ Չեմ կարծում, Ավինյանի նեղ խմբակային որոշում։ Ու Ավինյանը այս պահին իրեն զգում է ոչ ապահով, հողը գնում է ոտքերի տակից, որովհետև ԿՊ-ի ներսում չունի աջակցություն, եւ հիմա հանում են ինձ, բայց նաեւ հանում են ավականուր երկու այլ անդամների, ովքեր հանրային ձայն խմբակցությունից են եւ անկախ են, չեն ենթարկվում Ավինյանին։ Նպատակն է տակից, որպեսզի գան երկուսը, ովքեր կանխիկով կվաճառվեն Ավինյանին, կմտնեն իր կերպարանը։ Իսկ եթե ԿՊ-ի ներսում այո, քաղաքացիական պայմանագրում այժմ իշխանության կոնսոլիդացիա է տեղի ունենում, իրենք զգում են, որ իրենց դիրքերը արդեն ուժեղ չեն, եւ այս պատճառով ընդնում են ընդդիմադիրների կողմից։ Մենք իբրև ազգային առաջընթաց դերևս գործել ենք նախկինի եւ ներկա խոսույթի առանցում, այսինքն մենք ոչ նախկին ենք, ոչ ներկա ենք, մինչդեռ այսօրվա իշխանությունների ձեռք է տալիս այսօրվա ընդդիմությունը։ Քանի դեռ ընդդիմությունը այս վիճակում է, իշխանությունը միշտ պահելու է իշխանությունը։ Ձեր ընդդիմադիր կեցվածքը ինչպես է դրսևորվում։ Ձեր ընդդիմադիր կեցվածքը ինչպես է դրսևորվում։ Եվ արդյոք պահանջում եք այս իշխանության հրաժարականը, չէ՞, որպես ընդդիմադիր քաղաքական։ Իհարկե պահանջում ենք այս իշխանության հրաժարականը, դերևս դա մեր հիմնական պահանջներից մեկն է։ Ավականիում, երբ որ մենք այս հարթակը ունենք, մենք ավականիում չենք։ Դե ավականիում ունենք այդ հարթակը։ Եթե դուք փողոցը նկատի ունեք, տեսնում եք, որ փողոցում ակտիվությունը կոնտրպրոդուկտիվ է եղել մինչև այսօր, եւ փողոցը ոչ միայն չի թույլատրել այս իշխանության, այլ ուժեղացրել է այս իշխանությունը։ Մենք որպես քաղաքական ուժեր պետք է մտածենք այլ ստրատեգիաներ, թե ինչպես ենք իշխանություններին հեռացնելու։ Միանշանակ մենք արտահերտ ընդունելի ուժեր նշեցիք, մի անգամ առիթ եղել է որպեսի կոալիցիա կազմի ընդդիմության հետ, եւ ինչ առիթ մի մեկ անգամ արդեն առիթ եղել է որպես ընդդիմության հետ կոալիցիա կազմել, որպեսի իշխանությունը մռացել։ Այդ կոալիցիան հնարավոր չէր, որովհետև կոալիցիայի գործընկերից մեկը չուներ բավարար ձայն, իրենցից երկուսը նստած էին բանտում։ Դա քերծորակարգի դրա ժամանակ։ Ո՞նց է գնալու, որ Ավինյանի մոտ գրանցել է եւ ԿՊ-ն աջակցություն։ ԿՊ-ն այստեղի ֆրակցիան նկատում է, թե ավարտել ծամը։ Ես կարծում եմ ինքը խոսակցության մեջ նույնպես աջակցություն չունի, եւ ես կարծում եմ այն քաղաքական կուրսը, որ բարում է Տիգրան Ավինյանը, Հայաստանի Հանրապետության վարչապետի սրտով չէ։ Դա իմ սուբյեկտիվ գնահատականն է։ Իհարկե ոչ, իհարկե ոչ, ոչ մի քիչ չէ, որ ստորջտով չի ան Ավինյանի ստորջտով չի ան ժողովրդի ստորջտով չի։ Ո՞վ է միավորել օրնակ իրականացնել քաղաքականությունը։ Իհարկե շատ առաջարկ է, բայց չեմ կարծում իրապեսակ։ Տեսեք, հիմա նոր ուժ է ձևավորվել Հայկ Մարությանի կողմից, բայց այսինքն հարցը մոնոներկայացմամբ կարծում եք կլուծվի, այսինքն այդ մարտը շարունակում է զբաղվել իր դերասանական կարիերով, ինչ իմ համար գոնե ողջունելի է, որտեղ ես կարծում եմ, որ ամեն մարդ պիտի զբաղվի իր գործով։ Բայց երբ հարցիքը լսեցի, չէ, ես հարցը դեռ չի ձևակերպել։ Ուզում եմ հասկանամ, որ ասում եք մենք իշխանությանը դեմ ենք, այդ դեմ ինչ որ մի ձև ուզում եք արտահայտել, օրինակ դինա կարծում եք նիստին դա չի դրսևորվել, բայց դեռ մասնակիա դրսված դա չի դրսևորվել, չի տալիս, այսինքն հիմա հաջորդի կարող են հերացնել մեր ուրի դրսևորվել, այսինքն դուք խորհրդանական ընտրությունը ինչ եք մասնակցելու, ձեզ պատկերացնում եք միայն Երևանի ավականում, իհարկե պատրաստվում ենք մասնակցելու, եւ այդ պատճառով մեկ ամիս առաջ շատ երկար պայքարից հետո գրանցվեց այդ ուսակցությունը Հայաստանի Հանրապետությունում իշխանությունների դեմ պայքարելու մեկ լեգիտիմ տարբերակը, դա ընտրություններն են։ Եթե դուք պատկերացնում եք, որ մենք հիմա պիտի գնանք փողոց եւ մարդկանց ասենք, եկեք հեղափոխություն անենք, դա ոչ որ մեզն է, ոչ որևէ կարծիք չէ, այո, դա Հայկ Մարտյանի կարծիք է։ Եթե դուք ձևը գիտեք, ասեք մեզ ձևը կուտակ։ Դա նաև Հայկ Մարությանի կարծիքն է, որ մի լեգիտիմ ճանապարհ կա իշխանությանը հեռացնելու։ Իդեպ Հայկ Մարությանը 2018 թվականին փողոց էր փակում եւ այդ ճանապարհով եկան իշխանության։ Հարցը։ Խնդրեմ։ Ասացի։ Իդեպ երբ Հայկ Մարությանը զրկեցին մանդատից, այնտեղ դեռ այս կամ այս
Այս սեպտեմբերին փողոց են դուրս գալու։ Հիմա դուք ասում եք փողոցը ամբողջությամբ աշխարհությունների։ Ինչ հարցով են դուրս գալու։ Այո, տրանսֆերտի ցանկացումը երբ են պլանավորում։ Հումարին է դուրս գանք եւ կպլանավորեն։ Այսինքն տրանսֆերտի ցանկացման համար դուրս կգաք, բայց ընդհանրապես երկրում իշխանապողության համար դուրս չեք գա։ Երկրում իշխանապողություն փողոցի միջոցով մեր կարծիքով այս պահին հնարավոր չէ։ Տրանսֆերտի հարցը հնարավոր կլինի փողոցով փոխել։ Բայց փողոցով մենք ինչ հարց ենք ուզում փոխել, տրանսպորտի հարցն ենք ուզում փոխել եւ այո, կարծում ենք, քանի որ դա վերաբերում է յուրաքանչյուր Երևանցու բոլորին։ Բայց հայտարարեցին, որ օրինակ քաղաքապետարանի դիմաց պետք է հայտարարել։ Ձեր դիմադիր գործընկերները Ես հիմա Ղարցանի հայտարարությունն եք մեզ վերում, ես չեմ կարծում, որ իր հայտարարությամբ ինչ-որ բան կարողացի։ Բան Երեցյան, դետ Երեցյան։ Իրականում ստացած ձևը հարց են տալու շատ ճիշտ։